Հաղորդման գործընկեր Renoir Elitar համալիր, Renoir, գեղեցկությունը հավերժ է։ Հագուստը Անի բուտիկ։ Հաղորդման գործընկեր Oxygen Aesthetic բժշկության կենտրոն։ Oxygen, լավագույնը ձեր առողջության եւ գեղեցկության համար։ Ժպիտ, լավատեսություն, բարձր տրամադրություն եւ իհարկե հետաքրքիր հյուր։ Իմիջն է ձեր եթերում։ Համոզված եմ, որ մեր այսօրվա հյուրը հայտնի լոր և պլաստիկ վիրաբույժ Լորես բժշկական կենտրոնի հիմնադիր և տնօրեն Կարեն Մուրադյանը, եթե ղեկավար էր ցանկացած այլ ոլորտ, այդ ոլորտը կծաղկեր։ Սակայն բժշկությունը կկորցներ իր բարձր պրոֆեսիոնալին, բայց նա կարողացել է համադրել փայլուն մենեջերին և վիրաբույժին, ով կատարում է ոսկերչական աշխատանքներ։ Բարի երեկո Կարեն, շատ հաճելի է ձեզ հյուրընկալել եւ շնորհակալ եմ, որ ընդունեցիք հրավերը։ Բարոցես։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Ճիշտն ասած, մեր առաջին հանդիպման ժամանակ ինձ համակեց զարմանքը, որովհետեւ երբ ես գալիս էի հանդիպման, ինձ թվում էր, որ ես պետք է մտնեի մի փոքր կլինիկա, բայց ես իհարկե բարձրանալով վերև տեսա շքեղ վիրահատարաններ, շատ լավ վիրակապարաններ և առավել զարմացա, երբ իմացա, որ դուք այդ ամենը մեկնարկել եք մեկ սենյակից։ Ավելի ճիշտ երկու սենյակից։ Ուղղակի կյանքում մի հատված ստացվեց, երբ կորոնավիրուսային այդ համավարակը պատեց ողջ երկիրը, մենք ստիպված եղանք վնասվածքաբանության և օրթոպեդիայի գիտական կենտրոնը վերապրոֆիլավորել որպես ինֆեկցիոն հիվանդանոց։ Ճիշտ այնտեղ աշխատեցինք մի քանի ամիս, բայց հասկանալով, որ իմ վիրաբուժությունը տուժում է, այո, ես երկու սենյակ քաղաքի բիզնես կենտրոններից մեկում վարձակալեցի և այնտեղ մեկ վիրակապարան և մեկ իմ սենյակ կար, այդպես սկսեցի իմ այցելուներին, բուժառուներին ընդունել այդ ճիշտ ասած բիզնես կենտրոնի շենքում, ուղղակի հարևանությամբ ստոմատոլոգիական կլինիկա էր գործում և փոքր այդպես կլինիկա էր դարձել։ Կոնկրետ Լորեստուն թե ինչպես եղավ, ուղղակի մենք այնտեղի ողջ թիմով, այդ թիմն էլ ես էի, մեկ բուժքույր և մեկ բժիշկ ասիստենտ, տեղափոխվեցինք այդ տարածք, որտեղ գործում էր Եվրոմեդիկա վիրաբուժական կլինիկան, և հանգամանքների բերումով այնպես ստացվեց, որ Եվրոմեդիկան հիմնովի վերապրոֆիլավորվեց և դարձավ լոր դիմացնոտային և պլաստիկ վիրաբուժության կենտրոն։ Մենք դա կարող ենք համարել ձեր կյանքի ամենահամարձակ քայլը։ Կարող ենք համարել համարձակ քայլերից մեկը։ Ուղղակի ես չեմ կանխամտածված գնացել ինչ-որ ռիսկերի։ Այդ ժամանակահատվածում զարգացող իրադարձությունները այնպես էին, որ բերեցին այո դրան, որ ես պետք է ղեկավարեմ, ավելի ճիշտ հիմնադրեմ և ղեկավարեմ այդ կլինիկան։ Հիմա գնանք ամենասկզբին, դուք ծնվել եք բժիշկների ընտանիքում, և ես կարծում եմ, որ թե գեները և թե մթնոլորտը կողմնորոշել են ձեր ապագան։ Այո, միանշանակ, այլ մտքեր կամ մասնագիտության որոշման հարցում այլ ուղղություններ երբևէ չեմ մտածել։ Նույնիսկ չեմ էլ պատկերացնում, որ եթե ես չընտրեի բժշկի մասնագիտությունը, կընտրեի արդյոք այլ մասնագիտություն կամ կընտրեի ընդհանրապես մասնագիտություն, թե ոչ։ Ճիշտ է, ես բժիշկների ընտանիքում ձևավորվել է իմ բժշկական հոգեբանությունը, այսպես կարելի ասել։ Ես մեծացել եմ այդ միջավայրում և
եւ շարունակում եմ այդ միջավայրում մեծանալ։ Շիրակացու ճեմարանում էր Կարենը սովորում դպրոցական տարիներին եւ հասկացանք, որ այնտեղ շատ այդ բնագիտական հոսքը իրեն ավելի հոգեհարազատ էր, բնագիտության ուսուցչուհին շատ իրեն համար հեղինակություն էր Տիկին Սահակյանը, եւ այդ ժամանակ մի կողմից այդ իր դպրոցական տարիների դեպի բնագիտական առարկաների հանդեպ սերը, մյուս կողմից էլ դե ընտանիքը, ինքը երրորդ սերնդի լոռ բժիշկա, տատիկը իրեն բժիշկա եղել եւ շատ հարգված կին, որից հետո հայրը, դե ես էլ մայրը բժիշկների ընտանիքում բոլորովին չենք ուղորթել, իրեն ներքին ցանկությունն ա եղել, երբ որ ինքը հայտնեց ցանկություն բժշկական կրթություն ստանալու, եւ սպասելի էր, եւ կանի տեսակետից նաեւ անսպասելի էր։ Մենք բոլորս ուրախացանք, ես մյուս որդուս էլ չեմ ուղորթել, ամեն մեկը ինչ որ ցանկացել են։ Կարենի պարագայում իհարկե շատ ուրախացանք, որից հետո արդեն բժշկական համալսարանում իր ուսանողության տարիներին բավական ակտիվ ուսանող ա եղել, բավական ակտիվ, բայց այդպես ա եղել, որ կրթություն ստանալու ժամանակ ամեն դեպքում որպես ծնողներ մենք բոլորովին դժվարություններ, պրոբլեմներ չեն եղել, իհարկե ուսանող ա, ասենք տղա ուսանող, եղել են նաև խնդիրներ, մենք հետո ենք իմացել, որ այդ խնդիրներ ինքը ունեցել է, բայց ինքը իրանով հարթել ա, անցել ա, գնացել ա, նորմալ մեր ուսանողական տարիները անցակացրել։ Որքան գիտեմ, դուք կողմնորոշված եք եղել նույնիսկ նեղ մասնագիտության հարցում։ Այո, տատիկս քիթ կոկորտ ականջաբան էր, հայրս քիթ կոկորտ ականջաբան է, և ես այլ բան չեմ մտածել։ Մանկուց իմ մեջ եղել է, որ ես պետք է դառնամ լոր մասնակետ, քիթ կոկորտ ականջաբան։ Երեխա ժամանակվանից ինքը բժշկության հետ, ոնց ասում ա, զուգահեռ միասին մեծանում էր։ Եվ դառնալով, ընտրելով այդ մասնակցությունը, որը որ իր հայրն է ընտրել, իմ շատ հարգված և սիրված ընկերս և կոլեգան Արտուրը Մուրադյան, ինքը, ես մի բան եմ ստույգ կարող եմ ասել, որ Կարենը այսօրվա օրով զբաղացնում է արժանի իր մասնագիտության մեջ տեղը, իր արժանի հոր զավակն, այդպես ասեմ։ Առաջին աշխատանքային հասցեն որն է եղել։ Եթե համարենք, որ կլինիկական օրդինատուրան նույնպես աշխատանք է եղել է այժմյան Արամյանց բժշկական կենտրոնը, այն ժամանակ երրորդ կլինիկական հիվանդանոցն էր Երևան քաղաքի։ Փայլուն օրդինատուրայում անցել հորս ղեկավարությամբ, իմ նեղ մասնագիտական ողջ մտածելակերպը և նրբությունները ամբողջությամբ ընդօրինակել և սովորել եմ հորից։ Իսկ հեշտ էր աշխատել հայրիկի հետ կողք կողքի։ Ոչ, շատ հեշտ չէր, շատ դժվար էր սկզբից, հետո ես հասկացա, որ այլ տարբերակ և այլ կերպ չի լինում, եթե ձգտում ես և ցանկանում ես հասնել, ինչ-որ ասպարեզում ցանկանում ես հասնել հաջողությունների, դա երկարատև և ծանր աշխատանք է։ Վերջում իհարկե ես որոշեցի, որ ես պետք է առանձին աշխատեմ։ Կարևորը այն էր Կարենի տեսանկյունից, որ ինքը չուզեց մնալ և ամբողջ կյանքը լինել հոր մոտ, ինքը ուզեց պոգվի և ինքը ստեղծի իրենը, դեռ երիտասարդ ժամանակվանից ինքը կարողացավ ղեկավարել բաժամունք, կարողացավ պաշտպանել թեկնածուական թեզը, դե հիմա էլ ինքը ունի իր արդեն իր կլինիկան, իր կազմակերպած աշխատավայրը, որտեղ ինքը իրեն շատ լավ ազգում։ Ինքը հոր պատիվը բացր է պահում, դա շատ մեծ նշանակություն ունի։ Բացի կարելի է լինել լավ մասնագետ, բայց Կարեն նաև պոպուլյար է, պոպուլյար է, պոպուլյարությունը դա կարող է երկու ձևի լինել, համ լավ, համ վատ, կամ բժիշկներ, որ ենք համ պոպուլյար են, որ մատիկ չեն ուզում իրանց մոտ գնալ, իսկ Կարենի մոտ հերթեր են առաջանում, ինքը
Շատ լավ մասնագետը։ Այսպիսի մի նուր պահ էլ կա, չէ՞, ամենասկզբում անուն ազգանունը օգնելու հետ մեկտեղ նաև խանգարում է, այսինքն միշտ ասում են, որ դու իր որդին ես, այդ անուն ազգանունը խանգարում է մինչև այն պահը, երբ դու արդեն ապացուցում ես, որ դու ես։ Այո, եւ դու անթացի ստիպված ես լինում ապացուցել, որ ես դա ես եմ, բայց սկզբից ես շատ էի կոմպլեքսավորվում էի, որ ինձ բուժարու էր դիմում, հիվանդ էր դիմում, ասում էին, դե հա, Արտուր Մուշեղը չի տղանա, դրա համար իրան դիմում են, լավ չէի տանում սկզբից, հետո հպարտությամբ սկսեցի ընդունել և մինչ օրս էլ մարդիկ կան, որ ինձ դիմում է միայն այն բանի համար, որ ես Արթուր Մուրադյանի որդին եմ և ես ուրախանում հպարտանում եմ իհարկե։ Առաջին վիրահատությունը բնականաբար հիշում եք։ Երբ ես արդեն ինքնուրույն պետք է վիրահատեի, դա վնասվածքաբանության և օրթոպեդիայի գիտական կենտրոնում էր, աշխատանքի ընդունվելուց երևի մի շաբաթ 10 օր անց ինձ դիմեց իմ ընկերը և ես իրան վիրահատեցի առաջի անգամ, միայնակ մտա վիրասրա, բայց այդքան էլ մենակ չէի, որովհետև ես օրթոպեդիկ հիվանդանոցում էլ որպես նոր կադր էի և սենց չակերտներով ասաց պետք է քննություն անցնեի և կարելի ասել ամբողջ կոլեկտիվը վիրահատարանում էր, գոնե հետաքրքրվում էին, մտնում դուրս էին գալիս, բարեհաջող անցավ վիրահատությունը, իհարկե մի քիչ ավելի երկար տևեց, քան հիմա ես անում եմ այդ վիրահատությունները։ Դուք տվեցիք ձեր հոր Արթուր Մուշեղիչի անունը, այ ավելացնենք նաև այն մարդկանց անունները, ովքեր կերտել են ձեր կերպարը և այն հասցեները, որտեղ կերտվել է ձեր կերպարը։ Միանշանակ նաև մայրս էլ բժշկուհի է և էլի նրբություններում, ոչ նեղ մասնագիտական, ընդհանուր բժշկական նրբություններում ընդօրինակել եմ և շարունակում սովորել մորիցես, շատ բան եմ սովորել և կերտել են ինձ հենց վնասվածքաբանության օրթոպեդիկ հիվանդանոցում, ես իմ մեջ շատ արմատացած է Այվազյան Վաճագան Պետրոսի, պրոֆեսոր Այվազյանի դպրոցը, այսպես ասած, էլի հպարտությամբ նշում եմ, որ դրա կրողն եմ և սերունդները թող շարունակեն։ Եվ իհարկե կուզեմ անպայման նշել իմ գիտական ղեկավարին Արթուր Կիմի Շուքուրյանին, պրոֆեսոր Շուքուրյանին, ում ղեկավարությամբ և ես ասպիրանտուրայի տարիներն եմ անցել և պաշտպանել եմ գիտական թեզս։ Լինելով կլինիցիստ, բավականին մեծ փորձ ունեցող, նաև գիտնական է, որտեւ ունի գիտական աշխատանքներ, գիտեք, որ նա բժշկական գիտությունների թեկնածու է և իր աշխատանքը բավականաչափ հետաքրքիր թեմային էր նվիրված արտաքին քթի դեֆորմացիաների և համակցված, ասենք, քթի ավելալ խորոշների հետ։ Եվ այս աշխատանքը, որը կատարվեց իր կողմից, պահանջում էր, որ նա ամբողջությամբ նվիրված լինի և ունենա մեծ կլինիկական փորձ այդ հիվանդների հետ կապված, որը նա կատարեց փայլուն ձևով և ավարտեց շատ կարճ ժամկետում, որտեղ ուներ մեծ հավաքված կլինիկական մատերիալ և դա օգնեց իրեն ձևավորելու գիտական աշխատանքը։ Բայց դա չի նշանակում, որ իր ոլորտը միայն այդ քթի հետ կապված պաթոլոգիան է։ Նա կարողանում է լոր օրգանների պաթոլոգիայով, ֆակտորներով բոլոր հիվանդներին ճիշտ ձևով ախտորոշել դիագնոզները և նաև նշանակել համապատասխան նպատակային բուժում, լինի դա կոնսերվացիվ, դեղորայքային և նաև վիրաբուժական, որը շատ կարևոր է մեր ոլորդում։ Ղեկավարելու փորձը դուք ձեռք բերեցիք Նուրբ Մարաշի վնասվածքաբանության և օրթոպեդիայի գիտական կենտրոնում։ Առհասարակ ես կարծում եմ, որ ղեկավարելու և կազմակերպչական ջիղը մարդում ի վերուստ է տրվում, աստծուց է տրվում, դպրոցական, ուսանողական տարիներից երևի իմ ընկերներն էլ կվկայեն, որ կազմակերպչական հատկություններով առանձնացել եմ, բայց բժշկական ոլորտում, այո, իմ կազմակերպչական և ղեկավարելու փորձը սկսվել է 2015 թվականից, երբ վնասվածքաբանության և օրթոպեդիայի գիտական կենտրոնում հիմնադրվեց լոր և պլաստիկ վիրաբուժության բաժանմունքը և ես ղեկավարեցի այդ բաժանմունքը
մինչև 2020 թվականը։ Շատ արագ, մեկ տարվա մեջ ինքը ընդելացավ կոլեկտիվի հետ, սիրվեց կոլեկտիվի կողմից, դա մեծ նշանակություն ունի, ինքնուրույն շատ լավ վիրահատություններ էր անում, նշանակեցինք բաժնի վարիչ, և ինքը այդտեղ ցույցվեց իր կազմակերպչական ունակությունները։ Հետո ինքնուրույն աշխատանքի դուրս եկավ, կազմակերպեց իր սեփական կլինիկա, դա այդքան էլ հեշտ չէ այսօր, և ոչ թե միայն բիզնեսը, որպես բիզնեսը նայում այդ կլինիկայի, այն որպես ինքն է, որպես մասնագետ աշխատում է, որպես բժիշկ այդ կլինիկայում։ Ձեզ համար ինչ նշանակություն ունի ձեր կյանքի այն փուլը, որը վերաբերում է Լորես կլինիկային։ Այստեղ էլ դուք հանդես եկաք որպես փայլուն մենեջեր, ստեղծելու, զարգացնելու գործում։ Ուղղակի ինձ այլ ճանապարհ չէր մնում, թող գնահատեն մեր ուժարունները, իմ կոլեգաները, աշխատակիցները, թե ես փայլուն հանդես եկա Լորեստով, թե ոչ, ես դա չեմ կարող ասել, բայց այո, դա իմ կյանքի կամ մասնագիտական կյանքի մի նոր փուլ էր, և հիմա իմ ամբողջ միտքը և գործունեությունը մասնագիտության հետ կապված, ուղղված է և կապված է Լորեստ բժշկական կենտրոնի հետ։ Կարծում այս հաջողության համար դուք ձեր բնավորության որ գծերին եք պարտական։ Կարծում եմ հավատքը դեպի իմ ցանկությունը։ Պետք է գործես, և եթե դու հավատում ես քո ցանկություններին, Աստված բացում է բոլոր դռները, և քեզ մնում է միայն գործելու տարբերակ։ Դասիրակության մեջ միշտ այդպեսի բան կա, չէ՞, հատուկ ռեցեպտներ չկան, հատուկ ուղեցույցներ չկան, ընտանիքը, որտեղ ինքը երեխաները մեծանում են, իրենց համար դա ուղեցույց է։ Միգուցե տեսնելով մեզ, միգուցե տեսնելով հայրը միշտ եղել է, ղեկավարել է բաժամունք, բաժամունքի ղեկավարը միշտ եղել, ես էլ այնպես է, որ ունեցել եմ այդ ջիղը, և միգուցե դա է եղել, որ իրեն մեջ արտնացել է այդ ղեկավարելու, կազմակերպելու այդ հատկությունը, չեմ կարող դա հստակ ասել, բայց այնուամենայնիվ այն, որ ինքը նպատակասլացություն ունի, ինչ-որ մի տեղ նաև մենք կարողա, ես որպես մայր իրեն հետ պահեմ, ասեմ, չէ, գիտես այս պահին, այս փոխհարաբերությունների, այս շուկայական հարաբերությունների մեջ միգուցե դու չկարողանաս, միգուցե չստացվի, այնուամենայնիվ այնպես չի, որ շատ լսել է, և հիմա հետ հայացքով տեսնում եմ, որ երևի թե ճիշտ էլ արել, որ չի լսել, որովհետև ես էլ իր հայրն էլ մի փոքր կարող ավելի վարանոտ լինեինք այդ հարցերում, ինքը ավելի համարձակ ա եղել, ավելի ռիսկով ա եղել, և ռիսկերը այնուամենայնիվ արդարացրել են։ Այսօր այցելուներին շատ մեծ ընտրություն է ներկայացված, իսկ այ այցելուն ինչ չափանիշներով պետք է ընտրի կլինիկան և բժշկին։ Տարբեր մարդկանց համար չափանիշները կարող են տարբեր լինել, բայց կարծում եմ, որ պետք է նայեն բժշկի անցած ճանապարհին և իհարկե փորձին։ Եվ ձեռագրին։ Եվ ձեռագրին իհարկե։ Դուք հաշվել եք քանիքի թեկպիրը հատել։ Չէ, անկեղծ ասած։ Ինչ է կարևոր այցելուների հետ փոխ վստահելի հարաբերություններ ստեղծելու համար, և արդյոք դուք դա կարևորում եք։ Դա միանշանակ կարևորում եմ, բուժառուն պետք է լիարժեք վստահի իր բժշկին, այլապես աշխատանքը երկուստեք չի ստացվի։ Դրա համար անհրաժեշտ է մանրակրկիտ խորհրդատվություն անցկացնել։ Դուք կարևորում եք մանրամասնությունը։ Միանշանակ մանրակրկիտ պետք է խորհրդակցել, ծանոթացնել ռիսկերին, բարդություններին, հնարավոր ելքերին,
որովհետև լինում են դեպքեր, լինում են այցելուներ, երբ իրենց ցանկությունները ուղղակի անհնար է իրականացնել։ Ձեր եղած հնարավորությունների դիապազոնում։ Մեր հնարավորությունների սահմանում, այո։ Միշտ պետք է հաշվի առնել, թե ինչ հիմք ունենք եւ ինչ հիմքի վրա ենք ցանկանում ստանալ վերջնարդյունք։ Եվ շատ հաճախ հակասություններ են առաջանում բուժարուի ցանկության եւ ստացված արդյունքի տարբերության համար։ Այդ պատճառով պետք է հոգեբանորեն լիարժեք տրամադրել բուժարուին, առավել ևս եթե հարցը կապված է էսթետիկ պլաստիկ վիրաբուժության հետ։ Իսկ եղել է, որ դուք այցելուին մերժեք եւ հասկանաք, որ խնդիրը զուտ հոգեբանական է։ Այո, եղել է եւ շարունակում է լինել։ Կարին, իսկ ի՞նչն է կարևոր ձեր աշխատանքում, այն կարևոր հատկանիշները։ Ճշտապահությունը, ազնվությունը, դիսցիպլինան։ Դիսցիպլինան հենց ինքս իմ հանդեպ, ինքնակարգապահություն, այսպես կարելի ասել, եւ կարգ ու կանոն իհարկե։ Մրաջյանի հետ աշխատում են բավականաչափ երիտասարդ մասնագետներ, որոնք կարողանում են իր շփումից, իր այդ փորձից ելնելով նույնպես սովորել նմանատիպ հիվանդներին բուժելու, վիրահատելու, եւ նա այդ հատկությունը ունի, որ կարողանում է դասավանդելով, սովորացնելով հասնել իր նպատակին։ Եվ ինչու՞ չէ բավարարի այդ երիտասարդ մասնագետների իրենց ցանկությունները, որ դանան իրենք նրա նման մասնագետներ։ Դուրը բացվում է եւ դուք մտնում եք վիրահատարան։ Ինչ որ մի տրանսֆորմացիա ձեր մեջ տեղի ունենում։ Այո, ամբողջությամբ տրվում եմ վիրահատարանին։ Վիրահատարան մտնելու պահից եւ այդ իմ միտքը ամբողջությամբ անցկացվող վիրահատություն է։ Ես նույնիսկ կողքի լույսերն եմ անջատում, թողում եմ միայն այն լույսը, որը լուսավորում է վիրահատական դաշտը։ Շատ գրագետ, շատ համարձակ վիրաբուժա։ Լինել գրագետ, չունենալ համարձակություն, դա կիսաչափով է դու մասնագետ։ Բայց եթե այդ երկու մարդուհատկությունները առկա են անձնավորության մոտ եւ կա ձգտում ամենակարևորը, ես համոզված եմ, որ յուրաքանչյուր մարդ իր ներսում ունի այդ պոտենցիալը, որ դառնա լավ մասնագետ։ Ինչ է պահանջվում վիրահատարանում թիմից։ Եկեք եթերում չհնչեցնեմ թիմից իմ պահանջները, ես աշխատանքի վայրում կհնչեցնեմ, առիթից օգտվելով ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ թիմի բոլոր անդամներին եւ բոլորին անհատապես։ Բժշկություն թիմային աշխատանք է եւ միայնակ հասնել հաջողությունների դա անհնար է։ Իմ հաջողությունների մեջ իմ թիմը շատ մեծ դերակատարություն է ունեցել եւ մինչ այժմ էլ շարունակում է ունենալ։ Իրա համարձակությունը դուխը մասնակցության մեջ իրան շատ-շատ օգնեց։ Ունենալ գիտելիք, բայց գնալ ինչ որ ռադիկալ գործողությունների եւ չխուսափել դրանից, անել վիրահատություն, որը որ շատերը հրաժարվում են, դմորտի համարձակություն ունենա։ Ես տեսել եմ իրա կատարված վիրահատություններից հետո հիվանդներին, որոնք տարբեր ուրիշ պատճառներով են դիմել, եւ հասկացել եմ, որ իրա կատարած վիրահատությունները եղել են բարձր մակարդակով, հիվանդները շատ գոհ են մնացել կատարված գործողություններից, եւ ուղղակի ինձ դիմել են ուրիշ առումով, ուրիշ պաթոլոգիայով։ Կարևորը, որ ինքը բազմակողմանի է դիապետում տվյալ տարածքով, եթե պետք է մոտիկանումը բաց, պետք է փակ, եւ այլն, որովհետեւ տարածքը պիտի առաջինը դու լավ ուսումնասիրես, ես լավ իմանաս, եւ երկրորդը ի սկզբե արդեն պատրաստ լինես յուրաքանչյուր վիճակներին։ Տարիների փորձը օգնում է, որ հիմա ավելի վստահ մտնեք վիրահատարան։ Ամեն դեպքում այո, էլի կա լարվածություն վիրահատության մտնելուց, յուրաքանչյուր մարդու վրա յուրաքանչյուր վիրահատական միջամտություն, դա կլինի մեծ ծավալի թե փոքր ծավալի,
պարունակում է իր ռիսկերը եւ հետ վիրահատական բարդությունները։ Ոչ ոք երաշխավորված չէ այդ բարդություններից, այդ առումով իհարկե միշտ մի փոքր լարվածություն։ Բայց նախապես պլանավորում եք, չէ՞։ Անպայման։ Իհարկե տարիների ընթացքում մի փոքր ինքնավստահությունը ավելին է իհարկե։ Կարծում եմ, որ լոր վիրաբույժի եւ պլաստիկ վիրաբույժի համադրումը ձեր պարագայում օգնում է, որ փայլուն արդյունքներ լինեն քիթը որպես օրգան պահպանելու գործում։ Այո, իմ հարցազրույցներում ես բազմիցս նշել եմ, որ եթե մենք կատարում ենք քթի վրա էսթետիկ վիրահատություն, ապա դա բացառապես պետք է լինի միայն այն պարագայում, եթե չի տուժելու քթի ֆիզիոլոգիական ֆունկցիան, այսինքն շնչառությունը։ Հաճախ լինում են դեպքեր, երբ էսթետիկ վիրահատություններից հետո, քթի պլաստիկ վիրահատություններից հետո տուժում է բուժարուի քթային շնչառությունը, իսկ լոր մասնագետները քթին որպես մոտենում են որպես շնչող օրգան, եւ մենք անպայման պահում ենք շնչառական ֆունկցիան։ Առաջին հայացքը հայելուն, երբ հանվում են վիրակապերը եւ կինը դիտում է իրեն։ Ոչ միայն կինը, նաեւ տղամարդը։ Նաեւ տղամարդը լուծած իր արտաքին եւ նաեւ հոգեբանական խնդիրները, եւ սովորաբար այդ հայացքները ձեզ մոտ հայելուն գոհունակությամբ են լինում, բայց լինում են դժգոհ հայացքներ, թե չէ։ Այդ պահը գիպս հանելու եւ առաջի անգամ, երբ մարդը իրեն պետք է տեսնի արտաքին ձևափոխումից հետո, անկեղծ ասած, մեր համար էլ է լարված, որովհետև լիարժեք չես կարող հասկանալ մարդու հոգեբանությունը, եւ թեկուզ մենք շատ գեղեցիկ աշխատանք ենք տարել եւ շատ գեղեցիկ արդյունք ենք ստացել, սակայն մարդ պետքա դա ընկալի եւ մարսի, այսպես ասած։ Շատ հաճախ ասում են անսովոր է, անկախ նրանից գեղեցիկ է թե ոչ։ Մարդը տեսնում է նոր կերպար հայելու մեջ, իր համար խորտ։ Նոր կերպար է տեսնում իր համար խորտ, եւ նրան ժամանակ է պետք, որ սովորի։ Լինում է դեպքեր, երբ նաեւ, ну, հազվադեպ է լինում իհարկե, բայց լինում են նաեւ դեպքեր, երբ օբյեկտիվ կամ ոչ օբյեկտիվ պատճառներով լինում են դժգոհություններ։ Օբյեկտիվ պատճառները իհարկե առանց լուծելու այդ խնդիրները չենք թողնում։ Ես ասացի կինը, դուք ավելացրիք տղամարդը։ Մենք ձեր կլինիկայի միջանցքներում շատ ու շատ վիրահատված տղամարդկանց ենք տեսել։ Տղամարդիկ ավելի շատ վիրահատվում են լոր խնդիրներով, քան թե էսթետիկ, չէ՞։ Հստակ վիճակագրական տվյալներ ես չեմ կարող ներկայացնել, ուղղակի այսպես մոտավոր հաշվարկներով ժամանակի հետ նաև տղամարդիկ են էլ ավելի շատ դիմում են էսթետիկ վիրահատությունների։ Իհարկե լոր խնդիրներով շատ են դիմելությունները տղամարդկանց, բայց այնպես չէ, որ միայն լոր խնդիրներով են տղամարդիկ դիմում, եւ ժամանակի հետ այդ թիվը պրոգրեսիվ աճում է։ Աշխատանքից հետո ստացվում է ձեր կաբինետում թողնել ամեն ինչ, ինչ եղել է կլինիկայում, եւ տանը չխոսել օրվա առաջին հատվածից։ Ոչ, իմ օրը երևի ունի մեկ հատված, դա իմ կյանքի ապրելակերպն է, եւ կաբինետը եւ մնացած ամեն ինչը, կաբինետ ասելով իմ կլինիկան, մեր բժշկական կենտրոնը եւ ամեն ինչը, կարելի ասել, սերտ փող կապակցված է։ Այսինքն ես օրվա մեջ ժամեր չեմ դնում, այս ժամից այս ժամը աշխատանքի եմ, այս ժամից հետո աշխատանքից դուրս եմ, կարելի ասել գրեթե 24 ժամ ես այդ պրոցեսի մեջ եմ։ Իսկ 24 ժամ հասանելի լինելը դժվար չէ, թե արդեն սովորել եք։ Դա էլ ապրելակերպ, արդեն դժվար է 24 ժամ հասանելի չլինելը, կամ գոնե 1 ժամ հասանելի չլինելը։ Ձեզ մոտ ի՞նչ ծավալի վիրահատություններ են կատարվում։ Բժշկական կենտրոնը ունի լիցենզավորված 4 տեսակի վիրաբուժական ծառայությունների համար՝ լոր, դիմացնոտային վիրաբուժություն, պլաստիկ վիրաբուժություն եւ ընդհանուր վիրաբուժություն։
Գործում է ստացիոնար բաժանմունք, անեսթեզիոլոգիա, ռեանիմատոլոգիայի ծառայություն։ Կարելի ասել բոլոր տիպի վիրաբուժական ծառայությունները կատարվում են։ Վիճակագրական տվյալներով ամենաշատ վիրահատությունները դրանք զոր և դիմացնոտային վիրահատություններն են, քթի վիրահատություններն են։ Փակում ենք նաև ողջ էսթետիկ և պլաստիկ ռեկոնստրուկտիվ վիրաբուժության սպեկտրը։ Ինչ վիրահատությունների համար որ տարիքից պետք է դիմեն։ Կոնկրետ մասնագիտական մասով կարող եմ ասել։ Ռինոպլաստիկայի։ Ռինոպլաստիկայի կամ սեպտոպլաստիկայի հետ կապված, ուրեմն 12 տարեկանից սկսած հնարավոր է իրականացնել ներքթային կառույցների վիրահատական միջամտություն, այսինքն այնինչ կապված է շնչառության վերականգնման հետ, հնարավոր է 12-13 տարեկանից։ Քթի պլաստիկ վիրահատությունները որպես կանոն իրականացվում են 18 տարեկան լրանալուց հետո, 18 տարեկան անձանց եւ ավելի։ Ձեր կլինիկան հարմարավետ է, շատ գեղեցիկ եւ ճաշակով։ Եվ թիմն էլ անձնակազմը շատ հոգատար է եւ կարծում եմ, որ հիվանդները շատ տրամադրված են մնալու ժամանակակից կահավորված հիվանդասենյակներում, բայց այսօր վիրահատություններից հետո հիվանդները շատ շուտ են դուրս գրվում։ Այ բարեհաջող վիրահատությունից հետո ինչքան ժամանակ են հիվանդները անցկացնում կլինիկայում։ Որպես կանոն վիրահատությունից հետո, ռինոպլաստիկաներից հետո 1-2 օր են պարկում, երկրորդ օրը սիլիկոն է ներդիրներն են հեռացվում և մեծ հաշվով հիվանդները կարելի ասել պրակտիկ առողջ դուրս են գրվում, ճիշտ է գիպսով, կապտուկներով, այդ ուսներով, բայց այդ մարդիկ աշխատունակ են և կարող են զբաղվել իրենց առողջությամբ և առանց որևէ հետվիրահատական խնդիրների։ Քիթը իր վերջնական տեսքը ստանում է 1 տարի անց, չէ՞։ Ձևավորվում է 1 տարվա ընթացքում, այո։ Ունենք վաղ հետվիրահատական այտուսներ, 1-2 ամիս հետո այդ վաղ հետվիրահատական այտուսներ են անցնում, բայց այսպես թե այնպես անհրաժեշտություն է, որ մաշկը հավաքվի տակի ոսկրաճարային կոնստրուկցիայի վրա և տարբեր մարդկանց մոտ դա կարող է լինել տարբեր ժամանակահատվածներում։ Սովորաբար 1 տարվա ընթացքում ուշ հետվիրահատական այտուսները դադարում են արդեն իջնել։ Եվ այդ ժամանական ընթացքում, որպեսզի քիթը ճիշտ ձևավորվի, կան սահմանափակումներ, չի կարելիներ։ Առաջի 6 ամսում չի կարելի ակնոցներ կրել, կարծում եմ այդքանը։ Մնացած խորհուրդները ըստ ցուցումների և անհատական են իրականացվում։ Կարեն ոչ միայն լավ ընկեր է, այլ նաև լավ մասնագետ։ Ուսանող տարիներին չենք մտածում, որ Կարենը նաև կշարունակի իր ընտանեկան, այսպես ասած, ավանդույթները, և Կարենը ոչ միայն լավ ընկեր է, այլ նաև լավ մասնագետ, լավ բժիշկ, և այս տարիներին նաև իր գործունեությամբ դա կարողացավ ապացուցել։ Հետաքրքիր է և իմ որդին և քրոջս աղջիկը և վերջի շրջանում ես, Կարենի օգնության և միջամտության կարիք ունեցել ենք, վիրահատել է նաև, այսպես ասած, բաց ընկերությունից դարձել է մեր ինքը, իր հայրը, մեր ընտանիքի լավ բարեկամը և բժիշկը։ Հրաշալի ընտանիք, հրաշալի մարդ, լավ մասնագետ ու ամենակարևորը նաև Հայաստանի լավ քաղաքացի, ով իր մասնագիտական կարողություններից զատ մշտապես մեր երկրի առջև կանգնած խնդիրները, մարտահրավերները իրեն հուզել է, այսինքն պարզ մասնագիտական գործունեությունից զատ կարևոր է, որ նաև Կարենը նաև լավ քաղաքացի է, իր կեցվածքով, իր գործունեությամբ, իր արած աշխատանքով, իր հայրենասիրությամբ և ամենակարևորը նաև իր մարդկային որակներով։ Յուրաքանչյուր կայացած տղամարդու թիկունքում մենք տեսնում ենք այդ կայացմանը նպաստած կնոջ մատնահետքերը։ Այ ձեր կնոջ դերը ձեր հաջողությունների մեջ։ Եթե տղամարդուն հավատում է ընդամենը մեկին այս աշխարի վրա, այդ տղամարդը դատապարտված է հաջողության։ Տղամարդու բոլոր հաջողությունները սկսվում են ընտանիքից։ Այսինքն այն բոլոր զողողությունները, որ դուք արել եք, անում եք,
Եվ պիտի անեք լավ բժիշկ լինելու համար, իսկ դա պարտադիր պահանջում է զոհողություն, կիսում է նաև ձեր ընտանիքը։ Այո, միանշանակ եւ կիսում է։ Դուք ունեք երկու որդի։ Կցանկանայիք, որ իրենցից մեկը բռներ ձեր ճանապարհը եւ շարունակվեր բժիշկների դինաստիան։ Իհարկե կցանկանայի, բայց հատուկ ջանքեր ժամանակ, միևնույն ժամանակ չեմ ցանկանա, որ դա լինի ծնողների կամ իմ ցանկությամբ։ Իրենք պետք է ընտրեն իրենց ճանապարհը, մասնագիտական ճանապարհը, երբեք չեմ փորձի իմ կարծիքը, իմ միտքը փաթաթել, անպայման իրենց ամեն գնով բժիշկ դաստիարակել, ինչպես եւ ինձ չեն երբեք ինձ ոչ մեկ չի ստիպել, որ ես պետք է բժիշկ դառնամ։ Ինչ ճանապարհ էլ ուզում են ընտրեն, պետք է լինեն իրենց գործի պրոֆեսիոնալ գիտակ։ Նա ունի բավականաչափ մեծ քանակ ընկերներ, մթնոլորտ ստեղծող է, բարի մթնոլորտ նկատի ունեմ, եւ իր շփումը հնարավորություն է տալիս մարդիկ իրենց ավելի ազատ զգան իր հետ, զգան հավասարաչափ եւ գիսեն այն բոլոր իրենց մտածմունքները, ցանկությունները, այսինքն նա այդ տեսակետից նույնպես լավ խորհրդատու է, կարող եմ ասել, կյանքի խորհրդատու, որը օգնում է, ստեղծում է ինչ-որ շրջապատ իրեն համար, եւ ով որ իրեն հետ շփվում է, այս զգացմունքը նրանց մոտ ցանկանում են նույնպես բավականաչափ իր հետ շփվեն եւ շարունակեն շփվել։ Ասում են 24 ժամվա ընկեր, ընկեր, որի վրա կարող ես հույս դնել, ընկեր, որի հետ կարող ես ճանապարհ գնել։ Առհասարակ, որ ասում ես ընկեր, արդեն այդ ամեն ինչը իր մեջ ներառում է, Կարենի հետ կարող ես վստահ ճանապարհ անցնել եւ իմանալ, որ իրական եւ ամենակարևոր արժեքային համակարգ ունեցող մարդու հետ գործում ես, սկզբունքներ ունեցող մարդու հետ գործում ես, իսկ դա հարաբերությունների եւ ամուր ընկերության համար շատ կարեւոր հիմք։ Կարինի իմ ընկերն է, Կարինի պապան էլ այն այն ավակ ընկերս, ես Կարինին շատ հարգում եմ, իր մարդկությունը կարող եք տեսնել եւ հասկանալ նայելով կոլեկտիվին։ Ոնց են բոլորը իրար նկատմամբ հարգանքով վերաբերվում։ Դա գալիս է կլինիկայի ղեկավարից։ Շատ հարգում եմ եւ շատ սիրում եմ այդ տղային, որտեղ ինքը լավ տղա է, մեծ ընկերական շրջապատ ունի, սիրվում է բոլորի կողմից, լավ ընտանիք ունի, երկուած զավակ ունի, մենք բարեկամ ենք իր հետ։ Ընկերներին ընտրում ենք մենք, սակայն լավագույններին պահում է ժամանակը։ Դուք ունեք շատ ընկերներ, այդ առումով հարուստ եք։ Այ ձեր ցուցակը ժամանակի ընթացքում խմբագրվել է, թե ոչ։ Ես հրաշալի ընկերներ ունեմ, նախ ասեմ, որ մեծ ընկերական շրջապատ ունենալու համար նախ պետք է ընկեր լինել, կարողանալ լինել ընկեր այդպիսին, որովհետև դա էլ մարդու բնավորության կամ տեսակի հարց է, ամեն մարդ չի կարող լինել ընկեր։ Խմբագրման հետ կապված, այո, բավականին խմբագրվել է ժամանակի ընթացքում, բայց տարբեր իմ կյանքի փուլերի տարբեր ժամանակահատվածներից, այո, մնացել են մարդիկ, իրական ընկերներ, որոնց հետ ես մինչ օրս շարունակում շփվել եւ ընկերություն անել։ Ասեմ, որ իրենց դերակատարությունը իմ նույնիսկ իմ մասնագիտական ճանապարհին բավականին մեծ է եղել, որովհետեւ մարդիկ, ովքեր ինձ վստահել են մասնագիտության մեջ, դրանք եղել են իմ ընկերական շրջապատի մարդիկ եւ ինչ շատ են դիմել այդ հարցերով, բժշկական հարցերով։ Շատ շնորհակալություն, Կարեն, շատ հետաքրքիր զրույցի համար, եւ ես ուզում եմ հրաժեշտին նորից վերադառնալ Հայլուն եւ կնոջը։ Մի քիչ վերապահում անեմ, հա։ Երբ կինը առաջին անգամ ձեր կաբինետում իր նոր կերպարով նայում է Հայլուն, գուցե հենց այդ պահից իր կյանքում սկսվում է նոր հաջողությունների շղթան։ Եվ շատ ու շատ կանայք ձեր կաբինետից դուրս են գալիս ինքնահաստատված եւ բարձրացված ինքնագնահատականով։ Այ հրաժեշտի հարցը այսպիսին է. սերը թե գեղեցկությունը կփրկի աշխարհը։ Եթե այդ երկուսի մեջ հանդրություն, ապա միանշանակ սերը։